Պարոն Վարդանիսյան, Նայերին քիչ առաջ խոսում էր, որ որպես պատերազմի սկիզբ Դուշանբեի այդ հանդիպումը հիշատակեց, բոլորս լավ հիշում ենք, որ երկու հիմնական պայմանավորվածություն է այդտեղ ձեռք բերվել Փաշինյանի եւ Կիրթ ճակերտավոր իր կողմից Կիրթ կոչված Ալիևի միջև, ստեղծել օպերատիվ կապ, որպեսզի սահմանային միջադեպերը, այսպես ասած, բացառվեն, Հավեշ սա երկրորդն է, իսկ առաջինը հենց բուն միջադեպերը բացառելուն էր, որ խաղաղություն լինի, միմյանցներում չկրակենք եւ այլն։ Հիշում ենք, որ դրանից առաջ ադրբեջանցիները փաստացի դիրքային առաջխաղացում են ունեցել Նախճեվանի ուղղությամբ, իսկ դրանից հետո երկար ժամանակ օգտվելով այդ իրավիճակից, որ սահմանում կրակելու հրաման չկար եւ հայերը որևէ կերպ չէին խոչընդոտում իրենց աշխատանքներին, բավական լուրջ ինժեներական աշխատանքներ իրականացրեցին, նախապատրաստելով պատերազմին։ Ձեր կարծիքով այդ Դուշանբեի հանդիպումը եւ դրա հետևանքները, ռազմաքաղաքական իրավիճակի փոփոխության տեսակետից որքանով վճռորոշ էին, արդյոք դա էր ամենահիմնական սկիզբը, այսպես ասած, պատերազմին նախապատրաստվելու Ադրբեջանի կողմից եւ որ պահից հայկական հայ հանրությունը, իշխանությունների մասին դեռ չեմ խոսում, հայ հանրությունը հասկացավ, որ Դուշանբեում մենք լուրջ կորուստներ ենք ունեցել։ Ես ինչ էլ ասեմ, հիմնվելու եմ բաց աղբյուրների վրա, քանի որ ռազմինֆոն միշտ այդպես է աշխատել, ու այսինքն այն ինչի վրա հիմնում եմ, ինչով հիմնավորում եմ, հասանելի է բոլորին, բոլորդ էլ կարող եք նայել կամ ինձ խնդրել ուղարկեմ։ Պատերազմի սկզբի մասին, այսինքն պատերազմ սկսելու որոշման մասին Ադրբեջանի կողմից, ու նաև կխոսեմ այդ պարտվելու թեմայով, իշխանական քարոզչությունը ու նաև իբր ոչ իշխանական, բայց իրականում էլի իշխանությունների գրպանում ծավալած քաղաքական, հասարակական եւ այլ խմբեր պնդում են, որ պատերազմը անխուսափելի էր, պատերազմում պարտությունը անխուսափելի էր։ Հեքիաթները գիտեք ինչով են հիմնավորում, չգիտեմ 30 տարվա թալան եւ այլն, տենց հիմնավորում է։ Այսինքն ինչ-որ մի հատ այսպիսի միֆ է ստեղծվել մարդկանց գիտակցության մեջ, որ 91, 92, 93 թվականին մենք ունենք ինչ-որ հզորագույն արդեն կազմավորված բանակ, պետություն եւ այլն, իսկ դրանից հետո ինչ-որ մարդիկ 30 տարի այդ ամեն ինչը թալանել են։ Իրականում այդպես չէր, 88 թվականի երկրաշարժից սկսած ու Խորհրդային Միության փլուզումից սկսած շատ վատ վիճակ էր եւ այն մարդկանց, ում այսօր մեղադրում են, թե իբր քանդել են, թալանել են եւ այլն, իրականում հենց այդ մարդիկ են 0-ից ու այստեղ ներկաներից Սեյրան Օհանյանը հիմնադիրներից են այդ բանակի, այդ ամեն ինչի, ինչը ներկայացնում են որպես թալան, այսինքն կառուցելը թալան են, Փանջունու հայտնի երկխոսությունը, որ կոտրում է բանը, ու ասում է սարքել եմ կոտրում է անոթը, ու հորը ասում է, չէ, շիներ եմ հայրիկ ջան։ Լրիվ այդ իրավիճակն է, ցավոք սրտի մարդիկ դրան հավատում են։ Հիմա եկեք հասկանանք, արդյոք պատերազմի սկիզբը կանխորոշված էր։ Ես վստահ եմ, որ 18 թվականի ապրիլ-մայիսին այդպիսի որոշում չկար Հայաստանի դեմ պատերազմ սկսելու։ Ադրբեջանը միշտ պատրաստվել է պատերազմի։ Այդ մասին մենք խոսել ենք այն ժամանակ, երբ որ Հայաստանում նախկին իշխանություններ ասում էին, որ չէ պատերազմ չի լինի։ Այդ մասին խոսել եմ 10 թվականին, 12 թվականին, 14, 15 եւ այլն, որ Ադրբեջանը ամեն օր պատրաստվում է պատերազմի։ Այլ հարց կգնա այդ քայլի, թե ոչ, դա կախված էր մեզնից ու միջազգային իրադրությունից։ Եթե գիտի, որ այդ պատերազմը չի մարսելու, իսկ Իլհամ Ալիևը կորցնելու շատ բան ունի։ Եթե գիտեն, որ այդ պատերազմը չեն մարսի, բնականաբար չեն սկսի։ 18 թվականի ապրիլ-մայիսին Հայաստանում այնպիսի մի իրավիճակ էր ստեղծվել, շատ անկայուն, քաոսային, որ եթե Ադրբեջանը ունենար հստակ որոշում պատերազմ սկսելու, կսկսել հենց այդ ժամանակ։ Մենք ռազմինֆոյում ունենք մեր ներքին, այսպես ասած, շկալան, վտանգի պատերազմի ռիսկի շկալան, օրինակ մայիսին
Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու օրեր անց մենք այդ շկալայով կարմիր էինք նշել, հա, վտանգը ամենավտանգավոր իրավիճակն էր, որովհետև իրենք Նախիջևանում քայլեր արեցին եւ մնացին անպատիժ, կարողացան մի այնպիսի դիր գրավել, որը եթե հայկական կողմից լիներ լուրջ դիմադրություն, նույնիսկ լուրջ չէ, միջին կարգի դիմադրություն չէին կարող։ Բարձունքի վրա դիր գրավեցին, երկու հայկական դիրքի մեջտեղ ընդունում բավականին բարձունք էր։ Դա հնարավոր էր միայն այն քաոսի պայմաններում, որոնք այդ ժամանակ Հայաստանում էին տիրում, հա, այդ փակ ճանապարհներ, դրանից հետո լրիվ պետական ըստ էության պետական կառույցները չէին աշխատում, հա, ամիսներով, շաբաթներով, ամիսներով նույնիսկ նոր տնօրեն չէին նշանակում, չգիտեմ, նոր, մի խոսքով այդ քաոսային իրավիճակում Ադրբեջանը այնուամենայնիվ որևէ բացի այդ Նախիջևանի գործողությունից որևէ այլ քայլեր չձեռնարկեց, այսինքն իրենք այդ պահին լայնամասշտաբ պատերազմ սկսելու որոշում չունեին, ակնհայտ է, հակառակ դեպքում կսկսեին։ Իրենք այդ ժամանակ կողքից նայում էին, ինչ-որ բաներ էին փորձում ու դրանից եզրակացություններ անում, իրենք էլ լավ չէին հասկանում ստեղ իրավիճակը ինչ է կատարվում, հա։ Ինձ թվում է իրենք, այսպես ասած, թև առան Դուշանբեի հանդիպման ժամանակ, կարծում եմ Իլհամ Ալիևը, որը եփվում էր այդ ամեն ինչում, հա, միջազգային քաղաքականության մեջ բավականին երկար ժամանակ, շատ արագ, հա, մի քանի նախադասություն փոխանակելով արդեն հասկացավ ում հետ գործ ունի։ Հիմա ես չեմ կարող ասել Դուշանբեում ինչ որ գաղտնի բան պայմանավորվել են, չեն պայմանավորվել, ինչպես ասացի, միայն բաց, հա, բոլորին հասանելի ինֆորմացիայի վրա եմ հիմնվում, բայց մի կարևոր բան մենք հասկանում ենք, որ այդ հրադադարի խիստ պարտադրած, հա, պայմանավորվածությունը Ադրբեջանը օգտագործելու է սահմաններում իրենց դիրքերը ամրապնդելու համար։ Եվ հենց դա էլ եղավ։ Մի քանի ամիս ադրբեջանցիները ակտիվ շինարարական աշխատանքներ էին անում, մի բան, որը նախկինում չէին կարողանա անել, ամրաշինական աշխատանքներ, չէին կարողանա անել, որովհետև ուղղակի իրանց տեխնիկային կխփեին։ Իրենք դա արեցին, երբ որ արեցին, վերջացրեցին, արդեն փետրվարին էր կարծեմ 19 թվականին, էլի սկսեցին մեղադրել Հայաստանին սադրանքների համար, իրենց գլխավոր շտաբի պետը սկսեց սպառնալ, դա առաջի այդ սիգնալներն էին, որ վերջացավ այդ Դուշանբեի բանը։ Ընդ որում հայկական կողմից չի ասի, որ ակտիվ ինչ-որ բաներ արվել էր։ Մի այլ շատ կարևոր բան եղավ, որը այստեղ իդեպ ներկայացրեցին որպես խաղաղության ինչ-որ նախանշան, հա, այդ տեսեք իրավիճակը ավելի մոտեցավ խաղաղությանը։ Դա Հայաստանի հյուսիս-արևելյան սահմանների մոտ փոխարինումներ զորքի, Ադրբեջանի բանակներ նախկինում այդտեղ կանգնած բերեցին սահմանապահներին։ Այստեղ ընկալում կա, որ սահմանապահները դա, այսպես ասած, ոչ մարտական ինչ-որ ստորաբաժանում, հա, ինչ-որ ծառայություն է, իրանց պահպանությունը, բայց Ադրբեջանում այդպես չէ, Ադրբեջանում սահմանապահ պետական ծառայությունը ըստ էության երկրորդ բանակն է, մոտավորապես 15,000-անոց զրահատեխնիկայով, հրետանիով, իր ավիացիայով, նաև իրենց անօդաչուներով, հարվածային անօդաչուներով։ Երբ իրենք բերեցին առաջ սահմանապահներին, հարցը առաջացավ, շատ տրամաբանական հարց, իսկ ուր է գնալու այն զորքը, որը այդտեղ կանգնած էր։ Այդ զորքը ըստ էության դարձավ ռեզերվ Ադրբեջանի համար, հենց Արցախի ռազմաճակատի համար։ Այդ մասին փաստորեն, ինչպես հետո արդեն բացահայտումներից պարզ դարձավ, այդ թեման քննարկվել է 2020 թվականի սեպտեմբերին մինչև պատերազմը, երբ ՀԱՊԿ առաջարկեց Հայաստանին զորավարժություն անցկացնել, ու դա հաստատեց հետո Անվտանգության խորհրդի քարտուղարներ, այդ թղթերում նշված էր դա որպես ռիսկ, ոչ թե որպես խաղաղության հաստատման ինչ-որ նշան, այլ ընդհակառակը որպես ռիսկ, որ Ադրբեջանը զորք է ազատում, լրացուցիչ ռեզերվ է ստացել մի քանի հազարանոց Արցախի ուղղության համար։ Սա երկրորդ շատ լուրջ մտահոգիչ հարցն էր։
Իմ կարծիքով, սա իմ կարծիքն է, Ադրբեջանում պատերազմի որոշումը կայացվել է ոչ թե միանգամից, այլ որ այս սենցա լինելու, այլ դրան եկել են աստիճանաբար։ Դրան եկել են տեսնելով Հայաստանում պետական կառավարման համակարգում տիրող իրավիճակը, տեսնելով թե պետական կառավարման համակարգը ինչպես է արձագանքում այս կամ այն ճգնաժամերի։ Նախ բանակում ինչ կատարվեց, ինչպես արդեն նշեցիք, բանակում սկսվեց այդ ռուսները բառն են, չեխարդա, խաղատենց, այդ կադրային չեխարդան, անդադ սկսեցին փոխել կորպուսների հրամանատարներ, գլխավոր շտաբի պետեր եւ Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում եւ Պաշտպանության բանակում Արցախի։ Ըստ էության մենք երբ որ եկանք պատերազմի, դա 2.5 տարում արդեն 3-րդ գլխավոր շտաբի պետն էր Հայաստանում։ Էլ չեմ ասում, քանի տեղակալներ փոխվեցին այդ ընթացքում, վարչության պետեր, վարչությունների պետեր, Արցախի պաշտպանության բանակի 3-րդ հրամանատարներ 2.5 տարում։ Ընդ որում, եթե երկու նախկին հրամանատարները ռոտացիային անցել ու եղել էին Հայաստանի գլխավոր շտաբի պետի տեղակալ մինչ այդ, այսինքն շատ լավ պատկերացնում էին ամբողջ համակարգը, ոչ միայն պաշտպանության բանակը, այլ ամբողջ համակարգը ինչպես է աշխատում։ Երկու նախորդ հրամանատարները Լևոն Մնացականյանը եւ Կարեն Աբրահամյանը իրենք ունեին ուղիղ կապ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բոլոր բանակային կորպուսների հրամանատարների հետ։ Իրենք ունեին ուղիղ կապ, անձամբ ճանաչում էին վարչությունների բոլոր պետերին, որովհետև իրենք եղել էին մինչ այդ գլխավոր շտաբի պետի տեղակալ ու երկար ժամանակ բավականին։ Շատ մտածված կադրային քաղաքականություն էր այդ նախկին իշխանությունների կողմից, որ մինչև մարդը դառնում է պաշտպանության բանակի հրամանատար, մինչ այդ անցնում է ռոտացիա, ճանաչում է ամբողջ համակարգը, ամբողջ պաշտպանական համակարգը։ Վերջի հրամանատարը պաշտպանության բանակի այդ ռոտացիան չէր անցել եւ նա չպետք է նշանակվեր պաշտպանության բանակի հրամանատար։ Այդ իր նշանակումը, այսպես ասած, մի քանի ավելի հարմար տեխնացուներին թռնելով եղավ, անցնելով, հա։ Այսինքն հաստատ ամենալավ տեխնացուն չէր, որ կարող էր լինել այդ պահին։ Այս ամեն ինչը հասկանում եք, չէ՞ որ Ադրբեջանը այդ ամեն ինչը ֆիքսում է իր մոտ, գրանցում է, ասում է այստեղ փոխվեց այս ինչ հրամանատարը, միանգամից հոգեբանական դիմանկար են կազմում, միանգամից նայում են որտեղ ինչ ասել, ոնց ասել եւ այլն եւ այլն։ Պլյուս ունեն իրենց հետախուզական տվյալները։ Այսինքն Ադրբեջանը հստակ տեսնում էր, որ քանդվում էր պաշտպանական համակարգը։ Անպատրաստ էր գուցե 3, 4, 5 տարուց այդ մարդիկ ինչ-որ բան սովորեին, բայց այս պահին այդ ցնցումներ էր։ Ընդ հասկանում եք, չէ՞ որ այդ հսկայական համակարգին տիրապետելու համար էլ է ժամանակ պետք։ Եթե դուք նշանակում եք թեկուզ հանճարեղ ինչ-որ մեկին նշանակում եք գլխավոր շտաբի պետ, նրանք պետք է 5-6 ամիս առնվազն, որ սկսի հունի մեջ մտնել, որ այդ համակարգը ճանաչի, սկսի կառավարել, հա։ Սա այդ կադրային քանդելու հարց է։ Երկրորդ լուրջ խնդիրը, առաջին լուրջ փորձությունը, որ եղավ, դա այդ կովիդի համաճարակի հետ կապված գործողություններն էին Հայաստանի իշխանությունների։ Հայաստանի իշխանությունները ցույց տվեցին, ու այդ կառավարության նիստը, որը չգիտես ինչու լայվով էին տալիս, հա, որտեղ մի քանի բառի շուրջ ձևակերպում, ինչ-որ ստորակետների շուրջ ժամերով խոսում էին, որտեղ Հայաստանի ղեկավարը սկսեց ռազմավարական պաշարների մասին գաղտնի տվյալներ, բայց եթերով հայտարարել եւ այլն։ Եթե դուք Ադրբեջանում որոշում կայացնող եք եւ եթե դուք հետևում եք այդ ամեն ինչին, ասենք հասկանում եք, չէ՞, ինչ վիճակում է այս պետությունում պետական կառավարումը։ Իսկ պատերազմը դա նախ եւ առաջ ոչ թե բանակների բախում է, այլ պետական համակարգերի բախում է։ Բախվում են պետությունները, ոչ թե զուտ բանակը, ոչ թե զուտ զինվորը։ Մեր մոտ միֆականացված, այդ ֆիդայականացված պատկերացումներ են պատերազմի մասին, եւ մենք դա տեսանք նաեւ պատերազմի օրերին, երբ կոչ արվեց 30 հոգով հավաքվել, մեջներից ընտրել հրամանատար, գնալ ինչ-որ գնալ ուժ, ինչի համար, հա, մարդկանց տանում էին բաց դաշտ, ասում էին դե էսա։ Ինչ պետք է անեն,
մարտական խնդիր, ռեկոգնացիոնովկա, այսինքն հասկանալ որտեղ ես, հաջորդական քայլերը, ով է այս կողմից, ով այն կողմից, ոչ մի տես բան չկա, չասեմ, այդ մարդիկ մասնագետ չէին։ Այդ մարդուն ես ճիշտ ասած այդ հայտարարությունը որ լսեցի Նիկոլ Փաշինյանի, ինձ թվաց որևէ մեկը դա լուրջ չի ընդունի։ Ցավոք կային մարդիկ, որոնք իսկապես 30 հոգով հավաքվում էին, իրենց մեջին ծրում էին հրամանատար այն սկզբունքով, որ ձեր ջանքով մազերը սպիտակա ուրեմն դու ես հրամանատար, հենց այդ սկզբունքով ընտրելով մարդկանց, պարզա չէ, որ գնում էին մարտի դաշտ կամ անփառունակ զոհվում էին, կամ ուղղակի այդ մարտի դաշտից փախնում էին, ու ճիշտ էին անում իրականում, ինչ պետք է անեին այդ մարդիկ այդտեղ, չունենալով որևէ հստակ, չիմանալով ինչ պետք է անել, հա, սա էր։ Հիմա այս իրավիճակում ակնհայտ էր, որ Ադրբեջանը պատրաստվելու է պատերազմի եւ արդեն առաջին անգամ 30 տարվա մեջ, պայմանական ասած, Ադրբեջանի համար ստեղծվեց սենց հնարավորությունների պատուհան։ Պարզա կողքից կար նաեւ Թուրքիայի աշխարհաքաղաքական շահը, Թուրքիայի գործողությունները, Թուրքիայի ցանկությունը մինչև Չինաստան իր համար ճանապարհ բացել։ Եթե Հայաստանի իշխանությունները չավիրեին փորձագիտական համակարգը, որը մինչ այդ կար, գուցե նկատեին, որ Թուրքիայի կտրուկ ակտիվացումը միջին Ասիայում, գուցե հասկանային, որ ճանապարհ է բացում, հա, Թուրքիան դեպի Չինաստան փորձում է տիրապետի։ Գուցե հետևեին Աֆղանստանում իրադարձություններին, հա, եւ այլն, բայց հենց Ադրբեջանը այդ ավանցուրայի պատրաստ էր գնալ, տեսնելով Հայաստանում իրավիճակը, տեսնելով պետական կառավարման համար ներողություն, ես հիմա մենք կանցնենք իհարկե աշխարհաքաղաքական այդ հարցերին, Թուրքիայի եւ այլն, բայց կարևոր երկու բան եք արձանագրում, ուզում եմ հիմա մեկը ամբողջացնենք թեմաներից մեկը, տեսեք դուք ասացիք, որ 18 թվականին Ադրբեջանը չուներ որոշում, դրա համար չսկսվեց պատերազմը, բայց 2 տարիների ընթացքում այդ որոշումը հասունացավ, ըստ էության մենք հասանք 2020 թվականի հուլիս, որ Տավուշի մարզում տեղի ունեցան այդ հուլիսյան դեպքերը, եւ իրենք մեծ հաշվով կարող էին դառնալ լայնամասշտաբ պատերազմի իրական սկիզբ։ Այդ ինչն էր պատճառը, որ այդ հուլիսին չեղավ պատերազմը, այլ եւս 1-2 ամիս ժամանակ ադրբեջանցիներին պետք է կա այդ վերջնական որոշումը կայացնելու համար։ Ինքը արդեն իսկ իրավիճակը հասունացած էր եւ փաստացի բախումներն են այդ մակարդակի են, որ կարող էին դառնալ լայնածավալ պատերազմ։ Իմ կարծիքով դեռևս 19 թվականի երկրորդ կեսին է Ադրբեջանում որոշում կայացվել պատերազմը սկսելու։ Ունեցել են պլան Թուրքիայի հետ, այդ պլանով շարժվել են։ Հուլիսյան իրադարձությունները այդ պլանից դուրս էին, իմ կարծիքով, ենթադրում եմ, որ իրենք դեռևս լիարժեք պատրաստ չէին, բայց եւ հուլիսյան իրադարձությունները օգտագործեցին ստուգելու, թե ինչպես է Հայաստանի, այսպես ասած, նոր արտգործնախարարությունը, ինչպես է կարողանում խաղալ դրսի դաշտում ճգնաժամային պայմաններում, հա? Մենք նշենք, որ հուլիսյան բախումները գետնի վրա մենք հաղթեցինք, բայց միջազգային ասպարեզում, կարծում եմ պարոն Սարգսյանը դրան անդրադառնա, միջազգային ասպարեզում շատ վատ աշխատեց Հայաստանի դիվանագիտությունը։ Մեծ հաշվով աշխատանք չի եղել, որտեղ ես հիշում եմ, որ Փաշինյանը միայն մի երկրի ղեկավարետ է քննարկել հուլիսյան դեպքերը, դա Բելարուսիայի նախագահն է, երբ որ ԵԱՏՄ ինչ-որ միջոցառման ժամանակ ուղղակի այսպես դիվանագիտական բանի մեջ այդ խոսքը ասվեց, որ դա կապարտում ենք այդ իրադարձությունները, մինչդեռ Ադրբեջան եւ Թուրքիայի նախագահները աշխարհի գրեթե բոլոր ուժային կենտրոնների հետ այդ հարցը մանրամասն քննարկեցին։ Պարոն Վրթանցյան, այս բանը ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Եթե կարելի է եզրափակեմ, հասնենք գոնե պատերազմի, հա։ Ըստ էության մենք տեսնում ենք, հա, բաց տվյալներից մենք տեսնում ենք, որ Թուրքիան պատրաստվում է պատերազմի։ Սեպտեմբերի 22-ին չունենալով որևէ ներքին ինֆորմացիա, որևէ այսպես ասած ինսայթ, Ռազմիֆոն նյութ դրեց, ընդրում այդ նյութը պատրաստել դեռևս սեպտեմբերի 20-ին, ուղղակի սեպտեմբերի 21 տոնոր որոշեցինք չդնել, բայց սեպտեմբերի 22-ին հենց գիշերը մենք հրապարակեցինք նյութ, որտեղ հստակ փաստարկները բերելով նշել ենք, որ Ադրբեջանը պատրաստվում է ռազմական
արկածախնդրության։ Դա ակնհայտ էր։ Ամսի 25-ին արդեն առանց որևէ, ես չգիտեմ ինչ են զեկուցել Նիկոլ Փաշինյանին, բայց մարդիկ արդեն Facebook-ում հասկանում էին, որ պատերազմը օրերի հարց է։ Եթե իմ գրառումները նույնիսկ Facebook-ում նայեք, այդտեղ մենք ոնց որ գրում եմ, որ այս գիշեր աստվածտաբան չլինի, բայց լավ չի։ Մի շատ պարզ բան, այդ պատերազմից հնարավոր էր խուսափել, այդ մասին խոսենք։ Եթե Հայաստանում այս վիճակը չլիներ, նույնիսկ դիվանագիտական սխալները չէին բերի պատերազմի։ Չուներ Ադրբեջանը այդքան վստահություն, որպեսզի գնար այսպիսի պատերազմի, եթե Հայաստանը ներսից լրիվ ավիրված չլիներ, խոսքս պետական կառավարման համակարգի եւ պաշտպանական համակարգերի մասին է։ Երկրորդը, նույնիսկ այդ իրավիճակում, նույնիսկ սեպտեմբերի 25-ին, նույնիսկ սեպտեմբերի 27-ին եւ ես պնդում եմ նույնիսկ սեպտեմբերի 30-ին, Հայաստանը հնարավորություն ուներ, եթե ոչ հաղթելու, ապա, այսպես ասած, ոչ ոքի անելու այդ պատերազմը, իսկ գուցե նաեւ հաղթելու։ Որովհետև նույնիսկ այս խայտառակ կառավարման պայմաններում Ադրբեջանին պահանջվեց 44 օր, որպեսզի կարողանա ինչ-որ մի բանի հասնել ու այնպես չի, որ դա կկարողանային պահել նաև ևս 2 շաբաթ։ Մեծ հարց էր կկարողանան Շուշին պահել, թե ոչ, որովհետև իրենք գործում էին իրենց ռեսուրսների վերջի բանում, Այսպիսով այդ պնդումը, թե պատերազմը կանխորոշված էր, այլ տարբերակ չկար, այդ ամբողջը նախկինների քաղաքականության հետևանքներ, ոչ։ Նախկինում եղել են բազմաթիվ սխալներ, նախկինում եղել են շատ բաներ, որ պետք է արվել, չի արվել, բայց դրանցից եւ ոչ ոքը, ոչ մի սխալ, ոչ մի չարած բան չի կանխորոշել պատերազմի սկիզբը, երկրորդը դրանցից ոչ ոք չի կանխորոշել պարտությունը։ Այսքանը։ Կարելի է կարելի մեկ հարց։ Չէ,